մեռնի Լույսա Հակոբյանը։ Եթե ես մեռա, իրան ի՞նչ է լինելու։ Ինչ ես դու շահելու, այ պորլի, կարու մի ասա։ Ես էլ զայրացա արդեն։ Ես ինքս եմ շատ ասել, ես դժգոհ եմ վարչապետի մժեղներ, վիժվածքներ։ Դուք թույլ եք տալի, որ ես այդ բառերը ձեզ ասեմ։ Ինչ եք դուք շահելու, որ իմիցից վշտի վրա մռմուռ եք լսնում։ Ինչ։ Մեր վարչապետը պետք է ուժեղ բռունցք ուներ, ոչ թե գլխակի վրա սուտ տուխով գրած լինի։ Ես չեմ տեսնում այդ խաղաղության, դեռ ասել եմ չեմ տեսնում խաղաղության պայմանագիր, սա ինչ կատարում հիմա խաղա։ Էրդողանի վիճակառողջական այդքան լավ չի։ Ալիևնի մոտ էլ այդքան լավ չի։ Իրոք չի հաղթելու, որտեղ իրանց մոտ սկսվում է վատ շրջան։ Փաշինյան իրական գայթ Հայաստանի փողերը կառնի կփախնի։ Որը բարի բոլորիս, թող բոլորիս օջախներում օրհնություն իջնի Տիրոջից եւ բոլորիս օջախները շեն լինի։ Ոչ մի մայր հատկապես ահավոր ցավը, ահավոր վիշտը չսքի իր որդու համար, իր զավակի համար շատ ցավը։ Ես գիտեի ինչներ իր ծրագիրը, որ ինք իր ծրագիրը չարեց ու յուրաքանչյուր մարդ այ աստրոլոգիան այնքանով է լավ համարվում, ես շատ եմ սիրում աստղաբանությունը, շատ ու երկար տարիներ եմ ուսումնասիրել, թող մարդիկ չհասկանան աստղաբանությունը միայն կենդանակերպերից խոսելն է։ Ինքը բազմաթիվ է ու շատ խորը ու աճող գիտություն է, աճող ինքը մեռած չի, սառած չի։ Յուրաքանչյուր հարցի հստակ պատասխան ունի աստղաբանությունը ու ամեն ինչ է խոսում, ամեն ինչ։ Քանի որ ճյուղերը շատ են, դե աստղահոգեբանությունը ընտրել եմ, ամեն անգամ կրկնում եմ, որ մարդիկ հասկանան ու որ չի հասկանում, չգիտի, թող բերանները փակի, որովհետև շատ հետաքրքիր է աստղաբանությունը, լսեք խրատ խորհուրդները, ես տարբերվում եմ շատ աստղաբաներից նրանով, որ ես ինֆորմացիա այդքան շատ չեմ տալի, իմ աշխատանքը խրատական է, քանի որ ընտանեկան է, մարդու մասին է, ես մարդուն եմ ներկայացնում, մարդուն, որ ով է մարդը, ու գիրք ունեմ գրված, քեզանից ինչ ես ներկայացնում մարդ, բայց դեռ չեմ տպագրել, հիմա չգիտեմ կտպագրեմ, թե ոչ, նաև աստղաբանության մասին էլ ունեմ, ինչպես է աստղաբանությունը ազդում մարդու վրա, իմ հիմնական կետը կորիզը մարդն է։ Խավարումը վերջացավ, բայց դեռ շարունակվում է, որովհետև սեպտեմբեր ամսին էլի խավարումներ կա, այս ինչ որ արվեց, եղավ մարտ ամսին, այս թեկուզ Գյումրի ընտրությունը, Գյումրիում ընտրությունները որ եղավ, ես իմ էությամբ ընդհանրապես համարձակ մարդ եմ եւ շատ լավ գիտեմ ու տարիքեցս ելնելով, որտեղ ինչ խոսամ, ինչ կարելի է խոսել, ինչ չի կարելի, քանի որ իմ մաման վետերան է ռադիոկոմիտե ու ես էլ երկար տարիներ ռադիոկոմիտեում եմ աշխատել, ես շատ լավ գիտեմ եթերն ինչ է։ Ես գիտեմ եթերից ինչ պետք է ասես, ինչը չասես, բայց քանի որ հիմա ամեն ինչ խառնվել է իրար քովսա դառը, ելեն ինտելիգենցիան, կուլտուրան, դաստիարակություն չկա, հասկացողություն, զսպվածություն չկա։ Ու ասեմ ձեզ պարզ, շատ փիժ ժամանակ եղավ Գյումրու ընտրությունը, շատ փիժ, խավարման միջանցքում եղավ։ Ով էլ լինի նախագահան, այդ քաղաքապետ, ես չեմ կարծում, որ Գյումրին կարա ինքը կարգի բերի։ Բայց դեռ չեմ էլ հավատում, որ հիմա ընտրեցին, չեմ էլ կարծում, որ դա դեռ հիմնավոր է, երկար չի տևի ու ճիշտ չի։ Ով ուզում է լինի, այն կուսակցությունից կլինի, թե այն կուսակցությունից, քանի որ Սատուրն մոլորակ գոյություն ունի, որը պապիկա, հին մեծ մոլորակա, որ 30 տարի մեկ ու հիշողությունների մոլորակա, 30 տարի մեկ նոր ինքը պտույտ է կատարում, 29.5 մոտ 30, հիմա ավելի շատ երիտասարդների շրջան է, ու ճիշտ կլիներ, որ երիտասարդ ընտրվի, որտեղ ես դա տեսել եմ, ավելի ճիշտը երիտասարդի ընտրվելն է։ Բայց երիտասարդն էլ հարկավոր է ավելի փորձ ունեցող գրագետ հին ղեկավարների մասնակիցները զրուցի, որպեսզի փորձ ձեռք բերի, չասի ես ամենագետն եմ։
Գյումրին ինքը շատ մեծ կարմիչսկի շրջան է հիմա տանում։ Դրա մեջ է գտնվում, որտեղ ցուկակառասկոպով Գյումրին հիմա շատ մոլորակներ լուրջ ու կարևոր ցկա մեջ են գտնվում, դա լուսնային հանգույցնավոր կարմայա ճակատագիրն է համարվում Գյումրի։ Դեր Յուպիտեր մոլորակը գտնվում է երկորյակում, որ Իրանից տալիս է տեղեկատվություն, սուտ ինֆորմացիաներ հատկապես լրատվականը, հատկապես լրատվականը վաղուց է գնում ու շատ ամոթ է, որ այդ երիտասարդները գրոշների համար իրան կարան սխալ ինֆորմացիաներ տան ու եթերները ես մեկ-մեկ նայում եմ ու այն մարդկանցից են ինֆորմացիաներ վերցնում, միկրոֆոնը բերանն են մտնում, որ իրանք ոչինչ չգիտեն։ Չկա որ Ռամիկ ժողովուրդ են, որի գրպանին կպնում ես, իրանք արդեն ողբերգություն են ապրում ու խփում են ցավոտ տեղին։ Դրանք էլ գիրգրականություն դպրոց չեն գնացել, կարգին ուսում չեն ստացել, մշակ աշխատավոր ժողովուրդ են, նորմալ է, դա էլ է նորմալ համարվում։ Ես վատով դա չեմ ասում, բայց պատմություն չգիտեն, չեն մտածում խորը։ Հողի ժողովուրդ են։ Մի հատ մտածեն ինչ ում են հարց տալի եւ ում են։ Այնտեղ էլ այնքան բաներ կա, որ դրական խոսում են, դրանք ջնջում են, մաքրում են, թողում են, որ չմտածվող մարդկանց ինֆորմացիաները։ Մենք պետք է միասնական լինենք, շատ եմ այդ բանն ասում։ Հիմա քանի որ սխալ ինֆորմացիաների, մանիպուլյացիաների, կեղծիքի շրջանը դեռ չի վերջացել, մինչև հունիսի 10-ը դեռ շատ ուժեղ կլինի ավելի։ Այդ Ալիև, Էրդողանը դեղոր որ կլինի, իրանց մոտ լավ չի։ Այս Ալիևը, որ սենց հայտարարություններ անում, մեր ժողովրդի վախացնում է, թող վախացնի։ Մի վախեցեք։ Ու մամուլում հիմար սուտ բաներ մի գրեք, որտեղ լիքը տարածված են, իրանք ինձ էլ կան։ Ադրբեջանցի գրում են իր հայ են, բայց անմիջապես տեքստից զգացում է, որ դա հայի հոգեբանություն չի, հայ խոսալու ոչ չի։ Մի գրեք ոչ մի բան, մի ձեր երկրի ղեկավարին փնովեք, ձեր հիմնարկի ղեկավարին, ոնց որ դուք ձեր տան տղամարդուն փնովեք, փակեք ձեր բերանները։ Միասնական եղեք, սպառվեք ձեր ընտանեկան գործերով, ձեր կրթությամբ, ձեր ուսումով։ Ես դտենց պատերազմական փիս վիճակ, որ հիմա կգա Սյունիքը կվերցնի, այս կվերցնի, այն կվերցնի, ես դտենց բան չեմ տեսել։ Միգուցե սխալ եմ, բայց սխալ չեմ։ Այդ կրակոցներ սուտ վախեցնելու համար է, այդ կրակոցներն անում են, որ մենք էլ կրակենք, այդ սադրանքները, մի հավատացեք ոչ մի բանի, ձեզ հավատացեք։ Մայիս ամիսը, այս ռետրոները հիմա միջև ապրիլի 20-ը դեռ Վեներան հետ ընթացա, բայց Մերկուրին արդեն շիտակվեց, ամսի 7-ից հետո ինք արդեն ուղիղ ընթաց կա։ Սա նշանակում է ինչ գործեր ունեք, արեք։ Պայմանագրեր եք կապում, ցուցություններ եք ձեռք բերում, բայց քանի որ Վեներան դեռ թարս է պտտվում, եւ փողային եւ անձնական հարցերի մի քիչ ուշադիր եղեք, որտեղ այդքան ճիշտ չի։ Միշտ ապեք, համբերեք ապրիլի 20-ից հետո ինչ ուզում եք գնացեք արեք։ Ու մի հավատացեք, որովհետեւ հունիսի 10-ից հետո հենց Յուպիտերը կմտնի խեցգետին, արդեն սկսվելու են իրական հայրենիք Հայաստան, սահմաններ, նաեւ քո սահմանը հարևանի հետ կապված, քո տների ավելի շատ կենցաղային շրջանա, ամուսնություն, բնակարանների հարցեր, երեխաներ ունենալու, ծնող երեխա հարաբերությունն ավելի հետաքրքիր կարևոր շրջան է սկսվելու, բայց այս խավարումների ընթացքում ում ինչ եղավ լավ մտածեք, որտեղ սեպտեմբերի մենք էլի պատասխան ունենք։ Մարտին մենք ցանել ենք, սեպտեմբեր հավաքելու ենք։ Ժողովուրդ շատ եմ խնդրում, ինձ Փաշինյանից ընդհանրապես ոչ մի հարց մի տվեք, ես հոգնել եմ։ Ինձ հարց չտակ Փաշինյանից, կմնա դուրս կգա ժամանակը գա ամեն ինչ կտեսնեք, որտեվ այդ ճղճիմ դատարկ ուղեղների համար ես չեմ ուզում ոչ մի բան ասեմ, չեմ ուզում, ես հոգնել եմ արդեն, ես ասում եմ ուրիշ բան, դուք հասկանում եք ձեր ուսածով մի բան, ես ասել եմ պատերազմ չի լինի, ուրեմն չի լինի, 23 թվականից ես պատերազմ եմ լսում, սեպտեմբեր կլինի, հոկտեմբեր կլինի, հիմա գգա, հիմա Ալիևը գգա, ის կանի, այն կանի, 23 թվականից որոշ աստղաբան, ինչ որոշ մի աստղաբան կա, չհասկացող ծնողը մայրն ինչ բան ասում, հիմա Փաշինյան իրական գա այդ Հայաստանի փողերը կառնի կփախնի, հələ փողերը չի վերցել, չի փախել։ Ես չեմ էլ ուզում ասեմ ով ինչ ասել։ Այն մեկը հիմա Ալիևը կգա Սևան, հիմա կգա Երևան, ու հիմարությունա դուրս տալի ժողովուրդ շատ վատ է լինելու։
էմիգրացվեք, գնացեք Հայաստանից, գնացեք, որտեղ լավ չի լինելու, այտենց բան չկա։ Մի 2 տարի էլ համբերեք, մեր ժողովուրդը լավ համբերատար է։ Մի 2 տարի էլ համբերեք, դուք տեսեք Հայաստանի վիճակը գնալով ինչ կանա լավանալու, որտեղ ես շատ եմ ասել։ Ու Ղարաբաղցին էլ պետք է գներա հողի ջրին։ Այն ոչ մեկին է, այն միայն Ղարաբաղցուն է։ Ոչ մեկին է, ռուսին էլ չի։ Ռուսաստանը հիմա լճացման մեջ է, ինքը ճահիճ է, որ մի երկիրը, որ մի պետությունը Ռուսաստանի հետ է լինում եղբայրական ճակերտաբար, հետը քաշելու է ճահիճ։ Ամերիկային էլ լավ չի, ընդեղ էլ լավ վիճակ չի գնում։ Այս Թրամփը ինչ ընտրվել աղետները շատ անդեղ սպա։ Ամբողջ աշխարհը վատ վիճակում է գտնվում, եւ պատերազմներ, եւ երկնային աղետներ, միակ խաղաղ հանգիստ վիճակը դա լինելու է Հայաստանը։ Մի լսեք ոչ մի բան, դեզինֆորմացիան շատ է, այն կողմը շատ լավ աշխատում է եւ ազդում է մեր ժողովրդի վրա։ Եթե ուզում եք խաղաղ հանգիստ ապրեք, այդ Facebook քիչ մտեք։ Հետո մի բան, կարևոր, շատ կարևոր 25 թվականը սվերխ, ամենաշատ բարձր ինտուիցիայի շրջանը։ Շատ բարձր ինտուիցիա, կանխազգացումներ, ավելի հիմա 27-ին սև լուսի, մարտի 27-ին սև լուսին ինչ մտավ կարիճ, տալիս է շատ բարձր կանխազգացողություն։ Չնայած ընդեղ լուսնային հանգույցն էլ է տալի ձկան մեջ այլ կանխազգացումներ, ես շատ կուզենայի կխնդրեի, որ քահանաները իրենց գործով զբաղվեն, ու ժողովրդի մեջ մտցնեն քարոզերն ինչ բան է։ Աստու դրան, տիրոջ դրան տեղը ցույց տան, ոչ թե մտնեն քաղաքականություն։ Պարակտվել է ժողովուրդը, եկեղեցուց հեռանում է։ Կորոնան նրա համար եղավ ամբողջ աշխարհում, որտեղ մարդիկ Աստծուց հեռացել են։ Հիմա սկսվել է ապաշխարության շրջանը, ով ինչ անում պատասխաններ է ստանում։ Ես ինքս էլ եմ շատ ասել, ես դժգոհ եմ վարչապետից նրանով ու քանի անգամ կրկնել եմ մի քանի տեղ, ուղղակի դա չեն ուզում լսեն, Նիկոլից պաշտպանում, լավ եմ անում, ձեր ոչ մեկը գործը չէ, իմ կարծիքն է։ Ու ես հերիք արդարանամ ձեզ մոտ, ես մեղավոր չեմ, որ արդարանամ։ Դատավարություններ, ու ես դժգոհ եմ նրանով, որ պատժելություն չկա մեր երկրում, որը ես տուժված եմ դրանով, ու իմ տղան զոհ դառավ խարդախության, սրիկայության, խաբեության, որտեղ մենք երկուսս էլ վստահել ենք մեր արդարադատությանը, բայց դա սուտ դուրս եկավ։ Ես չեմ վստահում։ Այն ժամանակ կվստահեմ, որ հիմա այս նոր նախարարը, որ ընտրվել է այս երիտասարդ աղջիկը, որ բոլոր դատա իրավական համակարգը շուռ կտա ու կանինենց ոնց որ իրականում օրենքում գրված է։ Թող կարդա դատաստանագիրը գոշի դատաստան, աղվեսագիրք, թող կարդա ու տեսնի օրենքները ոնց է։ Իսկական սահմանադրություն ընդեղ է գրված։ Ես ոչ այդ Ալևի ասած ստորագրություններին եմ հավատում, որտեղ ես դեռ անցած տարել եմ ասել, հենց Արեգ ջան, հենց քեզ մոտ եմ ասել, որ ես չեմ տեսնում այդ խաղաղության, դեռ ասել եմ չեմ տեսնում խաղաղության պայմանագիր, սա ինչ կատարում հիմա խաղա, ոչ դա, ոչ էլ Թուրանը, որ պետք է լինի, Թուրան էր, չէ, չի լինելու դա, որտեղ հիմա Թուրքիան ու Ադրբեջանը ավելի շատ Թուրքիան վատ վիճակում է, ամենից առաջին ֆինանսական ճգնաժամ, ահավոր գների աճ անդեղ սկսվել։ Էրդողանի վիճակը առողջական այդքան լավ չի, բայց ես երբեք չեմ ասել ու չեմ էլ ասի, որ Թուրքիան հիմա ջրի տակ կանցնի, Ադրբեջանը կանցնի, կվերանը այդպես բան չի լինելու, այդ երկրները չեն վերանա, այլ կփոքրանա։ Ու ղեկավարների վիճակն էլ այդքան լավ չի լինի եւ առողջական Ալիևնի մոտ էլ այդքան լավ չի, միջև անգամ կարամ ասեմ ընտանեկան, որտեղ կնոջ ելույթները որ լսում եմ, իր ինտերվյուները, իր խոսքից ես զգում եմ վախի մեջ են այդ մարդիկ ընտանիքում, այնտեղ էլ խնդիրներ կան իրանց ընտանիքում, բոլորի մոտ էլ խնդիրներ կան, հատկապես ղեկավարների ընտանիքներում, կաշառակերների, խաբեբաների, թալանչիների, հիմա կույսերի մոտ, ովքեր որ ղեկավար են եղել, կույսերի մոտ է հիմա վատ շրջան սկսում, արդեն սկսվել է դանդաղ գնում է, որտեղ 25 թիվը դա է տալու։ 25 թիվը 9-ա, խորհրդանիշը թիվը ուղեղ ու ողնուղեղ, հաջորդ տարի 26-ը 1-ն է լինելու, դրա համար այս տարի 24-25 համարվել է բացահայտում, պարզաբանում,
պատիժներ եւ իրավական եւ տեզերական, որն ավելից վտանգավոր է համարվում, եւ 26 թվականը արդեն ամենամարդ ինքն իրենով պետք է ապրի, որտեղ նոր շրջանա, ֆենիքսն է, նոր շրջանա սկսվելու եւ այսպեսի մի բան։ Մի հավատացեք ոչ մեկին մի հավատացեք, բացի ինքներդ ձեզ։ Լսեք ձեր սրտի ձայնին, որ ամեն ինչ ճիշտ է, սիրտը հուշում է, լսեք ձեր ներքին ձայնին, լսեք միայն ձեզ։ Կենտրոնացեք ձեր մեջ, գնացեք սարեր ձորեք, պատշգամբը դուռը բաց արեք, նայեք երկինք, ձեր կերվերը պարզեք, արևի հետ խոսեք։ Արևն էլ Աստծո գաղափարն է։ Խնդրի Տիրոջը քեզ ցույց կտա ինչը որ պետք է, ինչը որ ճիշտ է, որտեղ 9 դա հոգևոր թիվ է, գլուխ եւ ողնուղեղ։ Անիծքները վերջացրեք, հիմա Սև լուսինը կշերքում է, այդ կարիճումը տալիս է ահավոր մոգություն, տալիս է հանցագործություն, կրիմինալը, տալիս է ինֆեկցիաներ, վարակներ սեռական առումով, այլասերվածությունը հասնելու է գագաթնակետին, տեղեր էլ չեն օգնելու, ավելավա չանեք, ու խաղամոլություն, որի պատճառով ընտանիքներ են քանդվելու եւ ինքնասպանությունները շատ կլինի։ Տեսեք ինչ շրջան է սկսվում, դա երկար է, 9 ամիս, որ հաստատ դա տևելու է։ Հետո անիծքն ու վհուկությունը։ Ես զարմանում եմ այն մարդկանց, որ իրան կարան, հենց ին վրա եմ ես միշտ օրինակը բերում, բայց ընդհանուր ասում եմ, որտեղ այն ընտանիքներում, որտեղ որ զոհեր եղան, մայրեր իրանց երեխաներին հատկապես 18 տարեկան, 18-19 կորցրեցին, ու այն կողքինները կարող են իրանց անիծեն, որ երեխեն ողջ տուն է գալիս, իսկ այն մյուսը կարող անիծի, որ ինչա երեխեն ողջ եկել տուր այդ 44 պատերազմի ժամանակ, որ այն ընտանիքները, որտեղ երեխաներ ծնվեցին, որտեղ որ մահեր ա եղել ու երեխաներ ծնվեցին, կարան անիծեն ու չարախոսեն, եւ ինքը հղի լինելով հանդերձ այդ կինը։ Ես զարմանում եմ, ինչ շատ անգամ այլ, ես որ այսքան ինձ կեղտոտ բաներ խոսեցին, այսին վշտին, եթե իրենք ինչ չեն ընդունում, դա պարտադրելու չի։ Թող ընդհանրապես չխոսեն, իմ եթերները չնայեն, բայց իրանք եթեր մտնում են ու գրում են ու կեղտոտ բաներ ինձ ասում են, ոնց կարելի է մարդը Աստծուց չի վախենում, որ տենց բաներ է խոսում։ Ինքը չգիտի Աստված ինչ բան է։ Որտեղ այդ մարդիկ անբավարարված են, իրանք անբարոյական վիժվածքներ են, որոնք երեխա չունեն, ընտանիք չունեն, եթե ունեն էլ իրանց երեխեքը խուլիգան են, մամաներին պատասխանում են, դուռ են շաղկացնում, այն նման մարդիկ են խոսում, որոնք գնահատված չեն, որոնք հասարակության կողմից չեն ընդունում, բայց իրենք տնում են իրենց ինչի ամուսնու վրա կարա գոռա, պարապությունից կարա մտնի ամբողջ նայ տեսնի, որ մի կին կա, ես անուն դրել եմ Թանի Ճանճ, ինչ էր դրա անունը, տեսեք անուն չեմ հիշում, որտեղ ինքից բացարձակ պետք չի, գրում է այդ աստղաբանին դու շատ լավ ես, մեռնի Լույսա Հակոբյանը, եթե ես մեռա իրան ինչ է լինելու, ինչ ես դու շահելու, այ պորնի, կարու մի ասա, ես էլ զայրացա արդեն, ուրիշ բառ ես չեմ կարող ասել, որտեղ գրական բառը, Աստվածաշնչում էլ կա, այդ բառը գրած, ինչ եք դուք շահելու, որ իմիսից վշտի վրա մռմուռ եք լսնում, ինչ ընկավ ձեր ձեռքը, ասեք խնդրեմ, ես էլի ասում եմ, անցյալ հաղորդման ասել եմ հիմա, ես ձեզանից շնորհակալ եմ, որ դուք ինձ ուժ տվեցիք, որ ես ավելի հավաքվեմ, ու հովազը վերակացել, լուսանը վերակացել, դա ես եմ, ես հարցակվելու եմ, որտև ես արդեն հասկացա, դուք են կացի կորան եք մարդկանց, որ չեք հասկանում ինչ բանա ինտելիգենտ, ինչ բանա գիտություն, ինչ բանա գիտելիք, ինչ բանա դաստիարակություն, դուք չեք հասկանում, ու ամեն մարդու իր զենքով են կռվում։ Անեծքը, չարությունը 9 անգամ հետ է գալիս։ 9 անգամ կպտտվի կկպնի այն մարդկանց, ով ում անիծում է ու չարանում է։ Ու գրել եմ բառ, որ կրկնեմ ու ասեմ բարձրացան, շնորհակալ եմ բոլորից, նաև ինձ չարախոսողներից, նրանք ինձ չարախոսելով ու անիծելով ինքնահաստատվում են, իրենք են ինքնահաստատվում, որտեղ իրանց ձայները շատ 3-ից 4 հազար է, իսկ իմ դիտորդները 200 քանի հազար է հասնում, որ ոչինչ չլինի 50 հազարը կա ու կա, ու հերիքա կպնեք մեզ, հերիքա, մենք ես կան եմ, որ սորոսական ենք,
հրաշալի մայր է, հրաշալի կին է նվիրված, ընտանիքի մարդ, բարոյական ու գրագետ անձնավորություն։ Ինչ եք ուզում դուք մեզանից, ինչ։ Հերիքա չեք հոգնել դուք ձեր կանաչի դաստայով, հա։ Մժեղներ, վիժվածքներ։ Դուք թույլ եք տալի, որ ես այդ բառերը ձեզ ասեմ։ Ես ինձ երբեք թույլ չի տա։ Իմ տղան թույլ չի տա, որովհետև իմ տղայի կենդանության օրոք ինքդ ասում եմ ծիծաղի իրանց վրա, իրանք այդքան չարժեն, որ դու իրանց համար հայրանում ես։ Ես իրանց եթերները երբեք չեմ նայում, եթե ինձ չուղարկեն։ Ու խնդրել եմ ինձ մի ուղարկեք, որովհետև ես բոլորին պարգելափակել եմ, իրանք ինձ հետաքրքիր չեն։ Ես իրանք իմ թայը չեն, կամ գրում են պառավ, թող որևիցե մեկը գլուխ կովա, որ չի ծերանա։ Որևիցե մեկը թող այդ գրողներից, ղզիկ տղամարդկանցից գոռան, որ հոտերը գալիս է, իրանք գոռան, որ իրանք պառավ չեն ելնի, իրանց մամաները, պապաները, տատիները պառավ չեն, հա, դուք եք պառավը, որ կեղտոտում եք հավեց աշխարհը, դուք ջադու եք, դուք կեղտոտում եք հավեց աշխարհը, հավաքեք ձեր իրերը, Հայաստանից գնացեք, ով Հայաստանի մասին վատ բան է խոսում, մեր հայերի վատ բաներ ասում, թողնի Հայաստանից գնա, ճանապարհը բացա, գնացեք այն երկրում, ինչ ուզում եք կարեք, մեր Հայաստանը այս հողը մի մխտրեք, այդ ջուրը էր հողը, որ մերն է, որ արքայական է, մի մխտրեք։ Բայց ինձ նրանք այդ մարդիկ ովքեր այդքան չարախոսեցին, ինձ իրենց պահվածքով ավելի ուժ տվեցին։ Ու շնորհակալ եմ այն մարդկանցից, ովքեր ինձ իրոք սրտանց ցավակցում են։ Ջերմ, իրանց ջերմ, այնքան ջերմ ցավակցականներ են ուղարկում ինձ։ Այնքան մարդիկ ես իմ էջում գրել է, խնդրել է, ընկերներ ջան, կարող եք կենտրոնում մի սենյականոց բնակարան գտնել, որ շտապ լինել, բրոկերներին չգրեի, մի սենյականոց գրում են, այդ օգնություն խնդրել եմ մոդա է, դար ես ձեզանից փող չեմ ուզում, բնակարան եմ ուզել ու անմիջապես եղավ ու գնացի արդեն, հիմա տեղ եմ ու շատ գոհ եմ, շատ լավ, շնորհակալ եմ այս տանտիրոջից, ամեն ինչ նոր ու մաքուր ու շատ լավ ու այնքան մարդիկ կան, որոնց որ չեմ ճանաչել, իրենք իրենց տունն են ինձ առաջարկել, որ գնաբրի ինչքան ուզում ես։ Տեսեք, ինչ չեն ճանաչում իրանք ու նման առաջարկություն են արել։ Ես էլ այդ այնց լավ մարդիկ գոյություն են, նշանակում է ինձ գնահատում են, չէ, բայց այդ մի քանի վիժվածքից ես պետք է վատ լինեմ, չէ։ Դուք ինքներդ վատաղ եք, որ չկա մեկը ձեզ, վաղը այն գանեն լավ ասեց, վաղը որ դուք մահանակ ձեր վրա ով է լաց լինելու։ Մի քիչ լավ բան չասեց, բայց ճիշտ ասեց։ Իմ ամուսինն էլ այդ բանն ասում, մարդը նենց պետք է ապրի, որ վաղը տագաղ բռնող լինի։ Այնքան լավ բաներ ասում դա։ Լավ, այնտեղ հարցեր գրել են, այդ ինչ որ պատերազմական վիճակ եթե եղավ, մեզ կօգնեն։ Մեր հայերին ոչ մեկն էլ կյանքում չի օգնել, մեր պատմությունը ոնայինք, մենք մեզանով պետք է, ինչքան մենք եղանք միասնական, այն ավելի կոթե եղանք, մենք ավելի ամուր կնենք ու կհաղթենք բոլոր պատերազմերին, որտեղ մենք պատերազմող երկիր չենք, մենք չենք հարձակվում, մեր վրա են հարձակվում։ Բայց ես հիմա մի քիչ կանհանգստանամ, որտեղ մեր ժողովուրդը շատ ապառակտվում, ես չգիտեմ քանի մասի է բաժանվել, բայց մենք լավերը շատ ունենք։ Այս իմ վշտի ժամանակ ես տեսա ինչքան լավ մարդիկ կան, իրոք լավ մարդիկ կան, իրոք շնորհակալ եմ բոլորից հետ, թող ոչ մի մոր արցունք չլինի, ոչ մի մոր արցունք թող չլինի, ու կուզենամ, որ այս հունիսի 10-ից հետո, որտեղ մեր Հայաստանում շատ կան տնազուրկ մարդիկ, դիվադադարեղված, որ բոլոր անխտիրումը հասնում է, ով արդար է, ով ազնի, որ իր տունը դրել է գրա, որ փող վերցնի երեխու ուսման համար լինի, առողջության համար լինի, կամ գործի մեջ տնի, կարտոլ ցանի ու չի ստացվել, բոլորը թող ունենան բնակարաններ, ապահոված ապրեն, առողջ իրանց ընտանիքով, բայց այն մարդիկ, ովքեր թալանում են ու մի քանի հատ ունեն, բոլոր պետքա մնան ընկնեն այն օրը, ովքեր իրանց գցում են։ Սա անեցք չի, ես այդպես ուզում եմ, որտեղ գիտեմ, որ այդպես ելնելու է։ Կտեսնեք, բնակարանի հարցեր շատերի մոտ կկարգավորվի, իրավական դաշտը կբարձրանա, անարդարները շատ փիս կպատժվեն ու կկորցնեն նյութական շատ բաներ, մինչև անգամ ունևորները։
շատ նյութական վնասներ իրան կկրեն, որտեղ իրան ժամանակը հասել է։ Ես Համուսարյանից ուզում եմ մի փոքրիկ բան հրաշալի մի ասում կողքա Մարիա շատ հրաշալի է կարդում։ Քոնի աշխարհը ասացին։ Քոնի աշխարհն ասացին, տանս քարերը տարան, այնքան խորը իմաստ կա Համուսարյան։ Տանս քարերը տարան, իսկ ամեն քար ունի պատմություն։ Յուրաքանչյուր քար ունի պատմություն։ Տուն ունեցար տանդ մեջ բուն կդնի սատանան։ Կարդացի շուտ, ոնց թե տան մեջ, մարդու տան մեջ սատանային ոնց բուն կդնի։ Դե արիտես, որ բուն է դնում սատանան, որին տան մեջ, մենք հիմա իմ տանը չենք, ուտեղ սատանա է ուզում բուն դնի, որովհետև դա նախանցն է։ Այո, նախանցն է, նյութականն է, նախանցն է, որ պտտվում է, մինչև անգամ հարազատությունը, քուր եղբայր։ Այդ ծնողներին, որ հիմա հունիսի 10-ից բնակարանների կենցաղային շրջանը սկսվում, այդ բոլոր ծնողներին, բոլորի նախատիր անկախ տարիքից ես խորհուրդ կտա ձեր այդ բնակարանների հարցը, ժառանգության հարցերը արդար ազնիվ ձևով որոշեք, որ հետո տարաձայնություններ չլինի քույր ու եղբոր միջև ու վեճեր չլինի, որտեղ մեծամասնությամբ ընտանիքներում այդ բնակարանների ժառանգության հետ կապված խնդիրներ ալնում ու քույր եղբայր իրար չեն խոսում։ Թող ծնողը ճիշտ ու ուշ չի, չասեք 50-60 տարեկան է, դրա ժամանակը չի, արեք, հունիսի 10-ից հետո բոլորը զբաղվեք ձեր բնակարանների հարցերով ու տեսեք հավասար է կիսում, թե ով որ քեզ պահում է, թե ով որ չունի կարիքավոր է նրան, ավելի լավ է թորների վրա կտակեք, ամենի լավը դա է, ավելի լավ է թորների վրա։ Քո աշխարհը, ես աշխարհը եկել, որպեսզի ներեմ բոլորին, ես էլ սևակի խոսքերն է։ Ներեք, ոնց որ տերունական աղոթում կան, ների, բայց ես մի անգամ Վազգեն առաջինի գիրքը կարդացի, այնտեղ գրված էր, որ եթե չարին, վատին դու ներում ես, ինքը նորից անում։ Տեսեք ինչ էր գրած, եթե դու վատին ներես, ինքը նորից էլի կանի, բայց Աստվածաշունչն ասում է ների, մենք Աստված չենք, մենք սովորական մահկանացու ենք, այո, եթե ինչքան չարի ներեցիր, ինքը նորից կանի, հիմա էլ ժամանակները աշխարհում այնպեսին է, որ յուրաքանչյուր մարդ պետք է ապրի օրով, յուրաքանչյուր մարդ օրով պետք է ապրի, ու այն մարդիկ, ով քեզ վատն է անում, տեսնում ես, որ իր էներգիան բացասական է քո վրա ասում, հեռացի իրանից, առանց վեճի հեռացի, ինքը քեզ էլ պետք չի, որովհետև դեմքերի բացահայտման շրջանը սկսել է։ Այստեղ Նիկոլ Փաշինյանին միայն դրա համար եմ ես անդադ, եթե ձեր կարծիքով ես իրան գովում եմ, եկը գնա սազը ձեռիդ գովում էր, սազը ձեռից չեմ գովում, իմ պապն է եղել Սասանդար Աշոխջիվան, ես չեմ եղել, որ գովեմ, ես ուղղակի ասեմ Փաշինյանի միակ դրական մեծ բանը, որ մեր ժողովրդի դեմքը բացեց, որ բոլորը ճանաչեցին ով է, դրա համար ասում ենք, միթե այսքան մենք չար ենք, այո, Փաշինյանը մեր մեջ չարություն չդրեց, դա մեր մեջի քնածն է, որ արթնացավ, բայց քանի որ մենք այդտեղ ջուր ենք, 50-50 ենք, այն 50%-ի մեջ հրաշալի մարդիկ կան, որոնք իմ ընկերներն են, իմ շրջապատն են, որոնք եկան ու սրտանց ցավակցեցին ու ձեռք մեկնեցին, իսկ այն 50%-ի մեջ վիժվածքներն են, սրիկաններն են, թալանչիներն են եւ անբարոյականներն են։ Դե հիմա գնացեք ինքներդ որոշեք, ով որ մի տոկոսի մեջ է գտնվում։ Խաղաղության պայմանագիր կնքելու համար 3 տարի լսում ենք նույն բանը, ես անցած տարիներ ինչքան հիշում, թե տարվա սկզբին իր ասեցի, որ չեմ տեսնում, որ պետք է պայմանագիրը կնքվի։ Հիմա էլ չեմ տեսնում, Ալևը խոսում էլի, թող խոսի, չեմ տեսնում, բայց մի բան, որ վճռական եմ ասում, ինչ որ հիմա Հայաստանի համար եղավ, սահմաններ եք ասում, միանշանակ ես չեմ տեսնում այդ Զանգեզուր, չգիտեմ ինչ ընդեղ տալ, չեմ տեսնում, այդ իմ տեսնելով չի տեսնում, այդ նույն մոլորակով բոլորս էլ աշխատում ենք, համատարած բոլորը նույն բանն ասում են, բայց այդպես չի։
Դա էլ հիմա ես չեմ տեսնում։ Այդ ամեն ինչը գնում է խաղ։ Ադրբեջանի վիճակը վատ է, նրանք ժամանակ չեն ունենա մեզանով զբաղվել, եւ հետո թույլ չեն տա որոշ երկրներ, խոշոր երկրներ։ Հիմա ամբողջ աշխարհում վատ վիճակ է գնում։ Որ Ալիևը պետք է հարձակվի Հայաստանի վրա, ես դա չեմ տեսնում։ Հիմա ասեք էլի խափեցիր, թող լինի խափել։ Ես ամեն առաջինը նայում եմ ոչ թե Ալիևի հարձակվելը, այլ այն մայրերին, որոնց երեխաները սահմանի վրա են, որտեղ մամաները շատ են տանջվում, շատ ծանր բան է։ Զավակ ունեցող մոր վիճակը միայն այդ մայրը կհասկանա։ Ես չեմ տեսնում, որ պետք է հարձակվի։ Այս են շորշոպները կան։ Դեռ հələ թարս է պտտվում, հələ Վեներան հələ փողային հարցերը, խաբեությունները, ավանտյուրա է, ամեն վատ բանը կա։ Այդ բոլորը պետք է բացահայտվի։ Այս խաղաղ վիճակում տեսեք ինչքան վթարներ կա, ինչքան ինքնասպանություն, ինչքան սպանություն, ծնող երեխա սպանություն, թոռը ձերքաբարձրացնում տատու վրա, սպանությունները շատ են, նարկոմանիան շատ է, խաղամոլությունը շատ է։ Սրանք են նահավոր։ Ու երկնային աղետներ, որը լինորից կա, որովհետև էլի սպասվում է, այս Գյումրի ընտրությունից առաջ մի քանի օր առաջ երկրաշարժ եղավ այնտեղ, թեթևակի էր, բայց էլ եղավ, էլի ժողովուրդը վախեցավ։ Երկրաշարժները ընդհանրապես թափվելու համար է։ Եթե տեսնում եք ինչ-որ աղետ, երկրաշարժ, ջրհեղեղ, թեկուզ շատ ուժեղ արև, որ կիզում է այդ արևը, սթափվեք, որովհետև հետո հետևանք կա այնտեղ։ Դա ձեզ զգուշացնում է, որ դուք սթափվեք։ Խաղաղ ապրեք, այդ սուտ ինֆորմացիաները քիչ լցեք, մի տարածեք, որ իրականություն չդառնա դա։ Ասում են, որ վարչապետը երկիրը տանում է պատերազմական վիճակի ու ծախելով գնում է։ Ոչ։ Հիմա ասեմ ոչ, կասեմ պաշտպանում ես։ Ինչ ասեմ, ասեք։ Աստղաբանությամբ ասում են, որ մեր Հայաստանը գնալով ավելի լավ վիճակի մեջ է լինելու։ Ես դրա համար ասում եմ, ով դրսում է թող հետ գա, որովհետև ամենապահովը Հայաստանն է լինելու։ Ու վարչապետն էլ չի տանում կործանման Հայաստանը, պատերազմի չի տանում։ 44-ի պատերազմը, որ պետք է սկսվեր, չնայած շատ եմ կրկնել, որ դա պատերազմ չէր, դա դավադրություն էր վաղուց ծրագրավորված, ինչ որ հիմա մեր երկրում մյուս երկրներին չթողնենք, ինչ կատարվում է մեր երկրում, բոլորը շատ վաղուց ծրագրավորված է։ Ինչ ուզում եք արեք, հերթով ամեն ինչ գնում է։ Որպեսզի դուք այդ հոսանքի մեջ վատ չընկնեք ու ձեզ վատ բաներ չլու քաղցկեղը ձեր դուռը չծեցի, որ երիտասարդ հիվանդություն արդեն համարվում, հեռու մնացեք ամեն այդ կեղտոտ քաղաքականությունից, զբաղվեք կրթությամբ, որտեղ գիտելիքի դարաշրջանում ենք ապրում, ձեր երեխաներին դաստիարակեք, կրթության տվեք եւ ձեր ամուսնին ու տղաներին լավ նայեք, մի քիչ էլ ազատ թողեք, որովհետեւ իրանց կյանքը կարճացել է։ Հայաստանը ոտքի կանգնելու համար ամենից առաջին հարկավոր է լինել միասնական։ Ոնց որ եղանք մենք 91-92 առաջին Ղարաբաղի պատերազմի ժամանակ միասնական ենք։ Հայաստանը համարվում է էքստրեմալ երկիր։ Հայաստանը կայացած երկիր չի։ Ես չգիտեմ դե փակայանալու, բայց լինելու է։ Որ երկիրը կայացած չի, այնտեղ կին ղեկավարները ճիշտ չեն։ Բայց քանի որ դարաշրջանն է փոխվել 2003 թվականից կանանց դարաշրջան ենք մտել ջրհոսի դարաշրջան, կանայք ակտիվացել են, կանայք են առաջ գալի, ամբողջ աշխարհում նայեք ինչքան շատ են կին ղեկավարները լինում, մեզ մոտ էլ ում մտքով կանցներ, որ արդարադատության նախարարը կլինի կին, NVD-ը կլինի կին, ում մտքով կանցներ, բայց եղավ։ Հիմա տեսնենք, այս կանայք գալով առաջին ամենից առաջին պետք է լինեն գրագետ, լինեն համարձակ, անվախ եւ ոչ մեկի շվի դուդուկի տակ չպարեն։ Ինչը որ օրենքն է պահանջում, այդ օրենքով ամեն ինչ անեն։ Եթե ինչ որ մեկը կվախեցնի, ինչ որ մի բան կասի, որ մեր դատավորներին վախացրել են, հենց վախացրել են այդ տիկին նախարար արդարադատության, որ դատավորը ինքն իր որոշումը չեղալ է համարել 3 տարբեր դատավորներ ինքն իր որոշումը հերքել է չեղալ է համարել, որտեղ վախացրել են։
ու այդ եղել է առաջվա արտարադատության պարոն Մինասյանի օրոք։ Իսկ առանց այդ մինիստրների ոչ ոք ոչ մի բան չի կարող անի, ոչ ոք։ Եթե դուք լինեք ազնիվ, գրագետ ու ձեր գործի տեր, ձեզ ոչ ոք չի կարող վախեցնի, ոչ ոք, որտեղ օրենքը վերջապես պետք է Հայաստանում աշխատի։ Եթե Հայաստանում օրենքը աշխատեց, իր օրենքի ուժը ունեցավ, մեզ պատերազմել չի լինի, որտեղ իրավաբանորեն էլ մենք կարանք Ալիևին դատի տանք, բայց ինչի չեք անում, ինչի չեք անում։ Շատ բաներ կան, որ նրանք խախտել են, անօրեն կարել են։ Այդ ո՞նց Ալիևը դատի է տալիս սրան նրան, այդ ո՞նց է անում։ Օրենք գիտեն, օրենքի ուժն է աշխատում։ Բռունցք է պետք, բռունց, մեր վարչապետը պետք է ուժեղ բռունցք ուներ, ոչ թե գլխարկի վրա սուտ դուխով գրած լինի, այդ դուխով պետք է գնա առաջ։ Ու ինչ որ մի քանիսին ովքեր իրոք գիտեն սխալը դատը։ Եթե մեր արդարադատությունը, իրավական համակարգը դուխով աշխատի ու գրագետ աշխատի ու ամեն մարդ իր տեղը լինի, ոչ թե ամեն դիպլոմ ունեցող իրան տնից չգիտեմ իշտի տանի տեղ, այն վարչապետի գլխակին դուխով գրածով ինքը առաջ կգնա բոլորը, որ ոնց էր ասում, ամենքս վարչապետ ենք, թե ինչ ենք, ինչ որ տենց բան էր ասում, չեմ էլ հիշում ինչ էր ասում։ Այն ժամանակ մեր մոտ պատերազմ իրոք չի լինի, որտեղ այդ բոլորը մեզանից կվախենան, մեր վրա հարձակվողները կվախենան։ Բայց այ հին պատմություն է, հին, այստեղ ասում եմ Փաշինյանի գալը մեր երկրին, մեր դեմքի, մեր ժողովրդի դեմքը բացվելն է։ Ծորակը բացել է, չի կարող փակի։ Մենք ճանաչեցինք ով է, սև ու սպիտակ եղան, ամեն անգամ ասում են ինչա ժողովուրդ այսքան չարացել, ժողովրդի մեջ է չարությունն եղել է, դավաճանությունը շատ է դավաճանություն, այս են 50%-ն է, են ինտելիգենցան լռում է, 50%-ն է ջրերես դուրս եկել, հիմա արդեն սելավները կգա, կարկուտները կգա, այս ջուրը կքշի, կտանի, դե թող գնան ամենքն ընկնեն ճահիճ, թող գնան ռուսների մոտ, ընդեղ էլ ճահիճ է, ընդեղ ինչ ուզում են թողանան։ Ես մի բան հստակ կարող եմ ասել, որտեղ դա անցած տարի հոկտեմբերից էր, ինչքան հիշում եմ, մեր խաբարման ժամանակ էր, որ Ադրբեջանի վիճակը գնալու վատ է լինելու ու Ալիևը ինքն էլ ազգում, որ դա այդպես է, ուղղակի նրանք այնքան խելոք են գտնվում, որ չեն լուսաբանում իրանց մոտի վատը։ Ես մի տեղ ասեցի, այստեղ էլ եմ ուզում կրկնեմ, վերջերս տեսա այնտեղ վիդեոներ կային, որ Ղարաբաղում բանվորներ այնտեղ շինարարություն էին անում ու բունտ էին անում, բոլորը հավաքվել էին, որ գնան Ալիևի դեմ բողոքի, ինչու իրանց փողերը չի վճարում աշխատանքի։ Ու այն մի երկու բանվոր ասում են, ինչի ենք սարքում, որ չգիտենք այդտեղ ովքեր են ապրելու։ Ում համար է այդ ամեն ինչը։ Եթե այդ բանվոր ժողովուրդը նման բան է հարցնում, ուրեմն այնտեղ խոսակցություններ կա, չէ, որ իրանք բոլորն էլ գիտեն, որ դա իրենցը չէ, դա հայերին է։ Բայց նրանք չեն լուսաբանում, թե այդ մի եթերը փոքրիկ ոնց են դրել, որ դրեցին, նայեցին որոշ մարդիկ, չգիտեմ նայել են թե չէ, բայց ես տեսա, որ դա կա։ Ալիևը չի հաղթելու։ Չի հաղթելու Ալիևը։ Իրոք չի հաղթելու, որտեղ իրանց մոտ սկսվում է վատ շրջան։ Ու ինչքանով էլ ես տեսա, այնտեղ Թուրքիան կարիճ է համաստեղությամբ, Էրդողանն էլ ձուկ է, հիմա ձուկու կույսերի համար ասել այդքան լավ չի, իր մոտ էլ անկում գնում, Ալիևի մոտ էլ, Էրդողանի մոտ էլ, նույն էլ Ադրբեջանի մոտ էլ լավ չի, կշերքա Ադրբեջանը, Ալիևն էլ այդ եղջյուր է ու կշերքա այդ եղջյուր այդքան ճիշտ չի տալի, որտեղ այդ ժողովուրդին այդքան լավ վիճակի մեջ ինքը չի պայ։ Ամենահայտնի կաշառակերն է համարվել Ալիևը, համարվում ավելի շուտ, բայց մեր ղեկավարները այդքան կաշառակեր չեն, ինչքան Ալիևն է եղել։ Ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը խաղաղ հանգիստ ապրի ու ամեն իմ եթերներից միշտ խնդրել եմ, խնդրում եմ, որ մի քտներդ մցրեք քաղաքականություն, որտեղ կեղտոտ բան է քաղաքականությունը։ Շատ կեղտոտ բան է, ոչ մեկը էլ ոչինչ չեք հասկանա, ոչ մեկը էլ քաղաքագետ չեք, ու մինչև անգամ ռուսական աստղաբանները վաճառված են, նրանց է մի լսեք, որտեղ ինչ որ
Ռուսաստանում գտնվող ինչ-որ գադալ կա, կարա մեր Հայաստանի մասին բաներ ասի ու հայրենասիրություն խաղա։ Ինքը իրավունք չունի, արդեն պարզերում է, որ վճարված է։ Դա վճարված է, որպեսզի կեղտոտ բաներ ասի ու մեր ժողովրդին պառակտի մեջքը կոտրի։ Հետո մի բան էլ եմ խնդրում, սա շատ կուզենա ասի, որ դուք մի մտածեք, եթե որևիցե մարդ ինչ-որ մի բան խոսում է, անպայման պետք է վաճառված լինի։ Այս մեկը մի բան խոսում է ոչ ճիշտ, ասենք ինչ-որ վարչապետ հանկարծ պաշտպանի, կամ մի դրական մի բան, ահա վաճառված է։ Սխալվում եք, տեսակետը մարդն ասում է։ Ես էլ տեսակետներ ունեմ, բայց չեմ ասում, բայց ինչ խոսում եմ, աստղաբանությունից եմ խոսում, ես էլ կենտրոնամետ եմ, միշտ եմ եղել կենտրոնամետ ու այդպես է կլինեմ։ Ու ինչը որ իրական է, ես միշտ դա եմ ասում։ Ուզում եմ ամփոփեմ, վերջացնեմ սրանով ու վերջի մի բառն էլ, քանի որ իմ վիշտը թարմ է, իմ թևը կոտրված է, դա իմ տղան է, ես այդ թևս չի կպնել, կյանքում չի կպնել թևս։ Իմ մաման երբ մահացավ, ես ասեցի, ես որբացա։ Երբ ամուսինս գնաց այս աշխարհից, ասեցի, անտերացա։ Իսկ տղաս, որ գնաց, ես դառա մի թևանի հաշմանդամ։ Հիմա ես հաշմանդամ եմ։ Բայց իմ մարմինն ուժեղ է, իմ գլուխը ուժեղ է, որտեղ ես հրաշալի հարս ունեմ, հրաշալի տղա իր ընտանիքով թոռներ, ունեմ մի հզոր բանակ, որոնք իմ աշխատանքու ինձ գնահատում են, հանուն դրա ես նորից էլի ոտքի եմ կանգնել, ես չեմ ընկել, ես ընկած չեմ եղել, ուղղակի ես ասում եմ, ես հիմա հովազ եմ, լուսան եմ, վարազ եմ, ինչ կուզեք կասեք, ես հարձակվել եմ այն մարդկանց վրա, ովքեր իմ տղու մահը իրանց խղճի վրա է, իրանք պետք անպայման հարվածը ստանան, չգիտեմ ինչ է, դեռ չգիտեմ, ժամանակը ցույց կտա, բայց կստանան իրանք հարվածը, թե տեզերքով կլինի, թե նոր նախարարով կլինի, թե չգիտեմ, կագեբեյով կլինի, ես չգիտեմ, բայց պատեժը, որտեղ ես դա տեսել եմ արդեն, ես արդեն տեսել եմ գառացկոպը, նայել եմ տեսել եմ, ով որտեղ ինչ պատեժա ստանալու, եթե իրանք ուղղակի հասկացողություն ունի, որ ինչ բան է պատեժ։ Աստված մեր բոլորին օջախներին թող միշտ լույս սփռի ու բարի անան մարդիկ ու հասկանան սերն ինչ բան է։ Եթե դուք հասկանաք սերն ինչ բան է, Աստծո դրան տեղն էլ կիմանաք։ Աստված բոլորիս հետ։